տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակայական միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում երկրորդ ընթերցումը քննարկման էր դրվել Երևանում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխությունների վերաբերյալ նախագիծը։ Այն ներկայացրեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանը։ Առաջարկում ենք, որ ավականու նորմատիվ անհատական և ներքին իրավական ակտերն ընդունվելուց հետո մեկ շաբաթյա ժամկետում ներկայացվում են լիազոր մարմին նորմատիվ իրավական ակտերի հրապարակման միասնական կայքում հրապարակելու նպատակով և նույն ժամկետում տեղադրվում են քաղաքապետարանի պաշտոնական համացանցային կայքում, այսինքն եղած կարգավորման ավելացնում ենք մի նոր կարգավորում համաձայն որի Երևան քաղաքի իրավական ակտերը, բոլոր կամ գրեթե բոլոր կարևոր իրավական ակտերը նաև կհրապարակվեն նորմատիվ իրավական ակտերի հրապարակման միասնական կայքում։ Հաջորդիվ սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքի փոփոխության վերաբերյալ կառավարության հեղինակած նախագծի քննարկման ժամանակ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյանն ասաց, որ սրանով ևս մեկ անգամ ազգային ժողովին խնդրում են այս օրենքի ժամկետը երկարաձգել 2024-ից մինչև 27 թվականը։ Գործող օրենքով նախատեսվում է սահմանամերձ 82 համայնքներում և բնակավայրերում 50%-ով փոխհատուցել ոռոգման և խմելու ջրի, նաև բնական գազի, էլեկտրական հոսանքի ծախսերը, սակայն այս երկուսի դեպքում գործում են որոշակի սահմանաչափեր։ Բացի այդ, սոցիալական արտոնություններ են տրվում պատերազմի ռազմական գործողությունների հետևանքների մեղման համար։ Ակնհայտ է, որ այդ սոցիալական աջակցության կարիք սահմանամերձ բնակավայրերն ունեն, մասնավորապես և հատկապես վերջին տարիներին տեղի ունեցած իրադարձությունների պատճառով։ Մենք կարծում ենք, որ դեռևս այդ աջակցության կարիք սահմանամերձ բնակավայրում կա։ Մեկ այլ ֆինանսական համահարթեցման մասին օրենքի փոփոխությունների նախագծի նպատակն է համահարթեցնել համայնքների եկամտային ունակությունները, հաշվի առնելով համայնքների ծախսային կարիքները։ Վաչե Տերտերյանը տեղեկացրեց, որ ֆինանսական համահարթեցման մասին օրենքի անցումային դրույթները, որոնց պահանջը 3 անգամ երկարացվել է, այս նախագծով օրենքից կհանվեն։ Հիմնական զեկուցողի խոսքով արվել են մի քանի նոր շեշտադրումներ։ Առաջինը, որ մենք մեր փոքրաթիվ բնակությամբ, այսինքն մինչև 3500 բնակիչ ունեցող համայնքներից, դուք գիտեք, որ դրանք համայնքներ են, որոնք չեն խոշորացել, հիմնականում ազգային փոքրամասնություն ներկայացնող մեր քաղաքացիներով, հայրենակիցներով բնակեցված համայնքներն են, մենք նրանց նկատմամբ առանձնահատուկ մոտեցում ու վերաբերմունք ենք որդեգրում և առաջարկում ենք այդ համայնքներին դոտացիոն ֆոնդից պրևենտիվ տալ 50-ական միլիոն դրամ։ Բացի այդ, համայնքների սահմանամերձ բնակավայրերից յուրաքանչյուրին կհատկացվի լրացուցիչ 5 միլիոն դրամ։ Վաչե Տերտերյանի խոսքով աճել է մարզկենտրոններից և Երևանից հեռավորության գործակիցը, որն էլ կազդի դոտացիայի ավելացման վրա։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարը հայտնեց, որ փոփոխվել են նաև համայնքների բարձրադիրության գործակիցները։ Հանձնաժողովն օրենքի բոլոր նախագծերին տվեց դրական եզրակացություն։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։